2023 թվականին նախատեսվում է վերանայել կենսաթոշակի չափը հաշվարկելու բանաձևը։ Մասնավորապես, քննի է դրվել միասնականացնել աշխատանքային ստաժի 1 տարվա արժեքը, որը ներկայումս տարբերակված է ոչ միով 10 տարվա եւ 10 տարուց ավելի ստաժի համար։ Կվերանայվի նաեւ նվազագույն կենսաթոշակի իեզրույթը եւ կենսաթոշակի նվազագույն չափի համար թիրախային ցուցանիշները կդիտարկվեն հիմնական կենսաթոշակի համար։ Բանաձևի փոփոխությունը թույլ կտա ապարենային զամբյուղի արժեքից ցածր ստացող կեն թակը ավելի արագ բարձրացնել եւ հասցնել բանենային զամբյուղի արժեքին ավելի շուտ քան 2026 թվականը։ Ինչ նախատեսվել է կառավարության 2021-2026 թվականի ծրագրով, արդեն օրենsdրական այս փոփոխության շուրջ աշխատանքները նախար庁ում սկսված են եւ հուսով ենք, մինչեւ տարվա վերջ կկարողանան այս փոփոխությունը ունենալ։ 2023 թվականի հուլիսից պլանավորում ենք բարձրացնել կենսաթոշակները հաշվարկային նվազագույն դրույքը ճամանելով 36000 դրամը ներկայիս 31600 դրամի աճ 14% նախատեսում են կենսաթոշակային քաղաքականության ռեֆորմի շրջանակներում ներդնել նոր գաղափար ըստ որի կենսաթոշակային տարիք մուտք գործող այն քաղաքացին ովքեր ունեն կայուն բավարար եկամուտ կամ կենսապահովություն կամավորության սկզբունքով կ կարողանան 1 2 կամ ավելի տարի ժամկետով կենսաթոշակ չստանալու դիմած հետագայում ծմաս ստանան ավելի բարձր կենսաթոշակ քան նախատեսված է օրենքով յուրաքանչյուր տարվա դիմած որոշակի տոկոսային հավելման դիմած սկզբունքով սա հնարավորություն կտա հատկապես միջինից բartzr աշխատավարտ ստացած կենսաթոշակառուներին պլանավորել իրենց ծերությունը ավելի բարենպաստ պայմաններով։ Ներկայումս շուրջ 32000 կենսաթոշակառու ստանում է ամսական 150000 դրամից բartzr աշխատավարձ, իսկ ավելի քան 9000 կենսաթոշակառու ամսական ստանում է 300000 դրամից բartzr աշխատավարձ։ Սրանք ասենք որ գաղապահներ են, որոնք որ մենք պլանավորում ենք 3000 2023 թվականին ունենան 2023 թվականին նախաթեսում ենք շարունակել անկախի ղեգանակի ղեգանակո վճարումներից կենսաթոշակառուների հետ վճար տրամադրելու պետություն մասնավոր սոցիալական փոխցակցության միջոցառումը, ինչը դրական ցուցանիշներ է արձանագրում եւ մեկնարկի պայծ յուրաքանչյուր ամիս աճում է կենսաթոշակային քարտերով, թե անկախի շրջանառություն, եւ թե շարունների տիվը, եւ թե հետվճարի ծավալները, ինչպես նաեւ մեկ շարունին ընկնող միջին ամսական հետվճարի չափը։ Աս էս գաղափարը կնարքվեց եւ զրոյից ներդրված ինստիտուտ է, եւ եթե մեն վճարումներով կենսաթոշակառուների եւ դպաստարուների այդ բանկային քարտերով այդ վճար կանանկախ վճարները զրոյական էին 0.0 եւ այլն, ապա նախորդ ամսվա, ալվորտի նախորդ սեպտեմբերյան տվյալներով մենք 1 միլիարդ 400 միլիոն անկանխիկ արդեն շրջանառություն ունենք, որից 1 միլիարդ 200 միլիոնը վերադարձ խող հետ։ Հուսով ենք, որ ամփոփման փուլում է հոկտեմբերը, բայց մի քանի բանկերից տրված տվյալներով դեռ ամբողջական չի, այս ամիս նույնպես ունենանք աճ, կարծում եմ 25-ից 30% 000, ց, եւ ավել, հիմա սպասում ենք ամփոփման արդյունքներին։ 23 քվականի ընդհացքում նախատեսում են ներդնել ընտանեկերի ապահովության անապահովության գնահատման նոր համակարգ, որը նախատեսված է նաև կառավարական ծրագրով։ Ինչպես Վարչապետի կողմից արդեն նշվել է 2023 թվականին նվազագույն աշխատավարձը դարձնում է 75000 դրամ 68000-ի փոխարեն քնարկվելու է Սոցփատետի շահառուների շրջանակին լայնման հարցը, ընդունվելու է զարգացության նոր ռազմավարություն, 2023 թվականի փետրվարի 1-ին ներդրվելու անձի ֆունկցիոնալության գնահատման համակարգ, որը հնարավորություն կտա հաշմանդամությունը հաշմանդամությունը սահմանել հիմք ընդունելով անձի ֆունկցիոնալության սահմանապակումը եւ ոչ բացառապես առողջական վիճակը։ Օրենսդական մակարդակում բարելփոխվելու են երեխայի պաշտպանության համակարգը, շեշտադրելով վաղ կանխարգելիչ ծառայությունները, ընդլայնելով համայնքային ծառայությունները։ Բարելավման գործընթացում են խնամքի եւ ծառայությունների մատուսման նվազագույն չափորոշիչները։ Շնորհակալություն, պարոն Նախարար, մարահամասը ներկայացնելու համար բյուջեի նախագիծը։ Հարգելի գործընկերներ, խնդրեմ հարցեր առաջինը պարոն